Հոկտեմբերի 22-ին ժամը 20-ին ոստիկանության ապարանի բաժին ահազանգ ստացվեց։ Ահազանգողը, որ բաժնին կից պահպանության բաժանմունքի ոստիկաններից էր, հայտնում էր, թե րոպեներ առաջ հարձակում են գործել թիվ 404 պահակակետում ծառայություն իրականացնող ոստիկան Վարդան Գևորգյանի վրա։ Հարձակվողը հափշտակել էր ոստիկանի մակարով տեսակի ատրճանակն ու փախել։ Դուրը բացեց Քուչակյուղի բնակից Սևակը։ Ասեցի, ինչ է պատահել, ինչ ես այս ժամին ինչ ես անում այստեղ, բա անասուն եմ կորցրել, անասուն չես տեսել, ասեցի չէ։ Ու հենց այդ պահին թևքի մեջ ստանակ հանեց ու դեմ տվեց որովայնից, փորձեցի ձեռնամատի հերնակերով ազատվել և այդ պահին իրար քաշքշելով դուրս եկանք պահակետից, դուրս եկանք, ինչ-որ մի բանով չնկատեցի ինչով մութ էր, հարվածեց գլխիս ու հրեց ընկա քարերի մեջ, որ ընկա քարերի մեջ ընկա վրեց ու սկսեց հարվածել, իրար քաշքշելով մոտ մի 10-20 մետրի չանք ներքև, այդ պահին գլուխս խփեցի քալին, աչքերից դեմը սևացավ, քաշելով ռմենս կտրեց ու վերցրեց զենքը ձեռքիցս, վազելով բարձրացա պահակետի կողմ, որպեսզի հեռախոսով կապնվեմ ու զեկուցեմ կատարվածի մասին, բայց այդ ժամանակ նա կրակեց հետևիցս և ասաց կանգնի կխփեմ։ Անմիջապես հայտարարվեց տագնապ, ոտքի հանվեց ոստիկանության ապարանի բաժնի ողջ անձնակազմը, կատարվածի մասին զեկուցվեց ոստիկանության ղեկավարությանը։ Նախքան ոստիկանական խմբերի դեպքի վայր հասնելը, հաջողվեց պարզել կասկածյալի ինքնությունը, Արագածոտնի մարզի Քուչագյուղի բնակիչ 1985 թվականին ծնված Սևակի Սպիրյանն էր։ Անկախատեսելի հետևանքներից խուսափելու համար նախորդ մերձը վերցրեցինք նրա հորը։ Դեպքի վայր հասնելուց հետո պարզվեց, որ Սպիրյանը չի լքել տարածքը, ընդհակառակը դիրքավորվել և զինված կազմ ու պատրաստ սպասում էր։ Երբ ոստիկաններն իջան մեքենաներից, կրակոց հնչեց, տարածքն անմիջապես շրջապատվեց, բանակցությունները սակայն ապարդյուն անցան, Սևակի Սպիրյանը տեղի չտվեց ոչ ոստիկանների, ոչ էլ հոր հորդորներին և դիմեց փախուստի, նրան հետապնդելը անընդհատ տեսադաշտում պահելը դժվար էր, մութ էր, տարածքում հովվություն անողի Սպիրյանն իր տանպես գիտեր տեղանքը և կարողանում էր հեշտությամբ խույս տալ, նաև զինված էր, հարկավոր էր որոշակի տարածություն պահել, և այդպես համարյա ողջ գիշեր, մինչև Սևակի Սպիրյանը թաքնվեց Քուչակ գյուղում գտնվող իրենց տանը։ Մինչ այդ արդեն դեպքի վայր էին հասել լրացուցիչ ուժեր, այստեղ էին ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը, ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյանը, կազմակերված հանցավորության դեմ պայքարի գլխավոր և Արագածոտնի մարզային վարչությունների պետերը, Արագածոտնի մարզի դատախազը, բանակցություններն ու բացատրական աշխատանքն էլ երկար տևեցին։ Ինչի՞ էս այդ ատրճանակը գլխի դրած անընդհատը տենց խոսում էլի։ Էս ճանապարհը, որ ընտրել ես, ոնց որ քո ճիշտը փչացնես, ամեն օրա դատախազ գալի, ամեն օրա ոստիկանության ղեկավարություն գալի, էս ձևով ճշմարտությանը հասնել ճիշտ չի, էս ընկերական խորհ պաշտոնները թողնենք։ Ձեզ դավադի տեն ավել, էլ չես կարում, գործիններնես մտած մուկների մեջ, ես էլ չեմ կարում, կարում եմ տուն հերս հիվանք, աղբորը սնդեն տարե փագե, մտածում ես մեկ քանի տարե արի, ոստիկանը ոչ կռվելա, ոչ քո հետ կապ ունի, ոչ որևէ խնդիր արել, ոչ որևէ բան ունի, մի անմեղ մարդու, բայց ձերի ճշմարտության կհասնեն, հիմա դու ինձ դատախազից ճշմարտություն ես խնդրում։ Համալիր միջոցառումների արդյունքում ի վերջո Սևակի Սպիրյանը տեղի տվեց, հանձնեց 9 մմ դրամաչափի մակարով ատրճանակը 4 փամփուշտով և 8 փամփուշտով լիցքավորված պահեստային փամփշտատուֆը, որոնք արգրավվեցին։ Սևակի Սպիրյանը բերման ենթարկվեց ոստիկանության ապարանի բաժին։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 2 հոդվածով, 238-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետի, զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր հափշտակելը կամ շորթելը և 16-րդ հոդվածի 2-րդ մասի իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելը հատկանիշներով։ Սևակի Սպիրյանը կալանավորվել է, քնությունը շարունակվում է։